Ողջույն բոլորին։ Ձեզ հետ Միլանը։ Այսօր ձեզ հետ կկիսվեմ կարմիր թավիշ տորթի բաղադրատոմսով։ Այսօրվա տորթի համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Բիսկվիտի համար մեզ անհրաժեշտ են ձու, ես նախապես բաժանել եմ դեղնուցները սպիտակուցներից, ալյուր, կարակ, կաթ, օսլա, կակաոյի փոշի, շաքարավազ, գույն, փխրեցուցիչ և վանիլային շաքարավազ։ Բոլոր բաղադրիչները պետք է լինեն սենյակային ջերմաստիճանի։ Այս բաղադրատոմսի համար մեզ անհրաժեշտ է հալեցրած կարակ։ Դրա համար կարակով ամանը դնում եմ տաք ջրով լի թասի մեջ։ Շաքարին ավելացնում եմ վանիլային շաքարավազ։ Ալյուրին ավելացնում եմ կակաոյի փոշին, փխրեցուցիչը և մաղում 2 անգամ։ Սպիտակուցներին հարելուց առաջ պետք է ավելացնել մի պտղուն ծաղ կամ 1 թեյ գդալ կիտրոնի հյութ։ Պետք է հարենք այնքան, մինչև որ լավ փրփրեն։ Փրփրելուց հետո սկսում ենք քիչ-քիչ ավելացնել շաքարավազը։ Երբ ամբողջությամբ կավելացնենք շաքարավազը, պետք է հարենք, մինչև լավ պինդ բեզե ստացվի։ Ամանը շուռ տալուց այն չպետք է թափվի ամանից։ Հիմա սպիտակուցներին կավելացնեմ եգիպտացորենի օսլա։ Եթե չեք ուզում օգտագործել օսլա, այն կարող եք փոխարինել նույնչափ ալյուրով։ Թիակի օգնությամբ զգուշ խառնում ենք սպիտակուցները, որպեսզի չնստեն։ Զանգվածին մեկական հատով ավելացնում ենք դեղնուցները։ Հիմա այս զանգվածին քիչ-քիչ ավելացնում ենք ալյուրի և կակաոյի խառնուրդը։ Պետք է ստանանք թեթև խմոր առանց գնդիկների։ Հալած կարակին մի քիչ խմոր ենք ավելացնում, խառնում մինչև որ միատար զանգված ստացվի, և հետո լսում ենք խմորի մեջ։ Կաթին ավելացնում ենք գույն, ավելացնում ենք այնքան, մինչև որ ստացվի ցանկալի գույնը։ Ես ավելացրեցի մոտավորապես 2 թեյ գդալ։ Լավ խառնում ենք, որպեսզի գույնը լավ լուծվի կաթի մեջ։ Գունավոր կաթը լցնում ենք խմորի մեջ։ Խմորը լավ խառնում ենք, պետք է ստանանք միատար խմոր։ Պատրաստի խմորը լցնում ենք կաղապարի մեջ և դնում նախապես 170 աստիճան ցելսիուս տաքացրած ջեռոցում և թխելու ենք մոտավորապես 35-ից 40 րոպե։ Պատրաստի բիսկվիտը ջեռոցից հանելուց հետո թողնում ենք կաղապարի մեջ 5-ից 10 րոպե, հետո նոր հանում կաղապարից։ Ստացվել է 6 սանտիմետր բարձրության բիսկվիտ, այն շատ հանգիստ կարելի է բաժանել 3 մասի։ Բիսկվիտի երեսը բարակ կհեռացնեմ, որից հետո փշուր կպատրաստեմ տորթը զարդարելու համար։ Այսպիսի շատ փափուկ ու բուրավետ, անչափ գեղեցիկ գույնի բիսկվիտ է ստացվել։ Այսպիսի փշուր ստացվեց։ Պատրաստում ենք կրեմ, որի համար մեզ անհրաժեշտ է բարձր յուղայնության սերուցք։ Ես վերցրել եմ 33%-անոց։ Մասկարպոնե պանիր, մեզ անհրաժեշտ է շաքարի փոշի և վանիլին։ Սերուցքը և պանիրը պետք է լինեն շատ սառը վիճակում, ես նոր հանել եմ սառնարանից։ Սերուցքին ավելացնում եմ վանիլինը և շաքարի փոշին, եթե սիրում եք շատ քաղցր կրեմ, կարող եք շաքարի փոշին ավելի շատ ավելացնել։ Հարում ենք սերուցքը սկզբի ցածր արագության տակ, հետո կամացից ավելացնում ենք հարիչի արագությունը։ Սերուցքային կրեմ պատրաստելուց պետք է զգուշ լինենք, որպեսզի չհարենք ավելին, քան պետք է։ Հակառակ դեպքում կստանանք ոչ թե կրեմ, այլ փսորած սերուցք։ Այսպիսի շատ թեթև ու պինդ հարած սերուցք ստացվեց։ Առանձին ամանի մեջ պետք է տրորենք մասկարպոնե պանիրը։ Այսպես պետք է լինի թեթև ու առանց գնդիկների։ Մասկարպոնե պանրին ավելացնում ենք հարած սերուցքը և ստանում ենք այսպիսի կրեմ, թեթև ու միատար։ Ես կրեմին կավելացնեմ մի քիչ լիկյոր ամարետո, եթե չունեք կամ չեք ցանկանում, կարող եք չավելացնել։ Հավաքում ենք տորթը կաղապարի մեջ, կաղապարի տրամագիծը 20 սանտիմետր է։ Դնում ենք բիսկվիտի առաջին շերտը, քսում ենք կրեմը։ Կրեմից 2-3 գդալ պետք է թողնել տորթը դրսից հավասարացնելու համար, իսկ մնացածը բաժանել 2 հավասար մասի։ Ես տորթի մեջ կավելացնեմ սառեցրած ազնվամորի, եթե ունեք թարմը, ավելացրեք թարմը, ավելի լավ,
Կամ եթե չունեք ազնվամորի, կարող եք ավելացնել մեկ այլ ուրիշ հատապտուղ ըստ ձեր ցանկության։ Դնում ենք երկրորդ շերտը և նորից սկսում կրեմը։ Նորից ավելացում ենք ազնվամորին ու դնում ենք երրորդ շերտը, վերջին շերտը։ Տորթի երեսին քսում ենք կրեմը բարակ շերտով և տորթը դնում սառնարան 3-4 ժամ, որպեսի կրեմը հասցնի կայունանալ և կտրելուց գեղեցիկ շերտ ստացվի։ 3 ժամ անց տորթը ես հանեցի սառնարանից և հանեցի կաղապարից։ Տորթի երեսը և կողքերը կհավասարեցնեմ մնացած կրեմով և կզարդարեմ փշանքով։ Հիմա կկտրեմ և կտեսնենք, թե ինչպիսի տորթ է ստացվել։ Այսպիսի շատ գեղեցիկ տորթ է ստացվել, շատ հավասար շերտերով, շատ գեղեցիկ գույնով, ես փորձեցի շատ համեղ տորթ է, շատ թեթև, ոչ շատ քաղցր կրեմով, այնպես որ կարող եք փորձել, նամանավանդ որ շուտով ամանորյա տոներն են, այս տորթը կարող է դառնալ ձեր ամանորյա սեղանի զարդը։ Այսպիսիներիմ այսօրվա բաղադրատոմսը, հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե հավանեցիք անպայման լայք է, գրեք կոմենտներ, սիրով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Այսօրվա համար նախատեսել է այսքանը, ինչպես միշտ ձեզ մաղթում եմ բարի օր և խաղաղ երկինք, մինչ նոր հանդիպում։